Գանք հաջորդ հարցին 25 թվականի օգոստոսի 8-ին ստորագրվեց եւս մեկ հռչակագիր, դա անխոչդո ճանապարհի մասին էր։ Հիմա թրիփ կոչվածը։ Իմիջիայլոց մարդ կար, ով ասում էր Նժդեի համար վիրավորական է, որը ճանապարհը թրիփի անունով են կոչել, կարծես թե այտենց որ Նժդեի անունով կոչվեն ամեն ինչ նորմալ էր լինելու, ծաղրուծանակ է, բայց ձեր վերաբերմունքը, ասենք, անխոչդո ճանապարհին ինչպիսին է։ Տեսեք, կոմունիկացիաները պետք է բացվեն։ Այդ բեռը միշտ դրվում է հաղթող կողմի վրա։ 30 տարի մենք ձախողեցինք։ Աշխարհը մեզնից վերցվեց, տվեց Ադրբեջանին։ Նրանք էլ են ձախողելու, նրանք չեն կարողանալու բացել։ Պուտինի ուղի պետք է կոչվեր նոյեմբերի 9-ի համաձայնությամբ, եկավ տրիպի ուղի կոչվելու։ Մենք դրան կարանք անվանենք Silky Way, հա, այդ մետաքսյա ճանապարհ, ասենք աշխարհը 4 միլիարդ մարդ իրար կապնվելու է։ Հիմա ինչ բանաձևով է կապնվելու, հա, եկեք Տրամպին հիմարի տեղ չդնենք։ Նա դիլերի, հա, նա հանճար է։ Ունի տրիպը ինչ որ դրական եւ բացական կողմեր երկուսն էլ ունի։ Դրականը որ մի փոքր ժամանակ Ադրբեջանի կարգախոսը փոխվեց, հա, որը որ արդեն բաց տեքստով սպառնում էր ռազմական գործողությունների։ Հիմա ինչ առաջարկ եղավ Տրամպի կողմից։ Հայաստանը իբր ագրարային երկիր է, իբր, բայց կախված է այդ մի փոքր ճանապարհից, որ Ռուսաստանը ամեն անգամ կամ փակելով կամ բնությունը փակում է այդ ճանապարհը եւ մենք հայտնվում ենք էկոնոմիկական լուրջ ճգնաժամի առաջ։ Այսինքն այդ մարդը հասկանալով, որ ինչ ուզում ես արտադրի քո երկրում, դու Եվրոպան քեզ չի ընդունելու, Ռուսաստանն էլ ծիրանդ կփագի, պամիդորդ կփագի, հարցեր է լուծելու, ասած եկեք ռայոնները զարգացնենք բարձր տեխնոլոգիաներով։ Nvidia կամ ես ինչ լավ առաջարկ իսկապես Հայաստանի համար փրկություն եւ Հայաստանում է ձևավորվել այդ IT ոլորտը, որը որ 5-րդ իշխանությունն է եւ մեծ գումարներ են պատտվում, իշխանությունը չել կարողանում կարգավորի ու չել կարողանալու կարգավորի եւ իրոք մենք ունենք խելքեր այդ բնագավառում։ Հիմա Տրամպի առաջարկը եթե փաթեթով մեզ տան լավ է, եթե առանձին մենակ տրիպն ես վերցնում ինչ-որ մի հատ այլ երկիր, որը որ պարզ չի, ով է լինելու, կառավարելու է ինչ-որ մի թշնամական պետություն պետք է անցնի եւ գա, իհարկե դա շատ սխալ է եւ բոլոր վերջի կորիդորը ես հիշում եմ երկրորդ համաշխարհայինից առաջ էր տրված եւ վերեց պատերազմների։ Տրիպ որպես տրիպ մենք ասում ենք մետաքսի ճանապարհ եւ ես անձամբ մեր կուսակցության անունից դիմել էի Կարնեգիի հիմնադրամին, որ եթե ասում եք արտասահմանյան ուժ պետքա ղեկավարի, թող լինեն դա հայկական լեգիոնները, բոլոր այդ հայկական պետություններից, համայնքներից, որոնք որ հետաքրքրված են այդ ճանապարհի համար։ Նրանք մեզ պատասխանեցին, իսկ ինչ եք անելու Ադրբեջանի հարցը, մենք ասացինք մենք ունենք 1 միլիոնից ավել փախստականներ Ադրբեջանից գաղթած, Ադրբեջանի հարցն էլ այդ փախստականներից կձևավորենք, դա անցած տարի էր, նրանք պատասխանեցին, որ մենք այդ հարցը քննարկում ենք։ Մենք ասացինք կա Ամերիկա, կա Ֆրանսիա, ով որ հետաքրքրված է այս ճանապարհին, բոլոր այդ երկրների հայերից լեգիոն է ձևավորվում եւ նրանք ունենում են իրենց ներկայությունը զինված այդտեղ, նույնիսկ Ռուսաստանի հայկական համայնքից։ Անցած տարի վերջի անգամ Քրիսմասից առաջ, այսինքն Սուրբ Ծնունդից առաջ, հա, դեկտեմբերի 22-ին նրանք պատասխանեցին, որ ձեր առաջարկը դրված է քննարկման։ Այնուամենայնիվ